Հենց այդպես չեմ խոսում ռուսերեն եւ ցիտում եմ եւ ճիշտ եմ անում։ Թեև հենց խորհրդարանի շենքում բազմիցս խախտվել է լեզվի մասին օրենքը եւ տարբեր ռուս գործիչներ ելույթ են ունեցել միայն ռուսերեն, առանց թարգմանչի, ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցության պայմանագրի քննարկման ժամանակ Փոստանջանի կողմից ռուս մտավորականի հարցազրույցից ռուսերեն մեջբերումը զայրացրեց հանրապետական Խոսրով Հարությունյանին։ Նա զգուշացրեց, որ լեզվի մասին օրենքն է խախտվում։ Դուք խախտում եք լեզվի մասին օրենքը, եթե դուք ռուսերեն պիտի խոսայիք, մեկ օր առաջ ասեիք, թարգմանիչ պատրաստեն։ Խորհրդարանի նախագահը նույն կերպ արձագանքեց նաև ժառանգություն խմբակցության ղեկավար Ռուբեն Հակոբյանի ելույթից հետո, երբ վերջինս հանրապետական մեծամասնությանը հորդորեց պայմանագրի քվեարկությունից առաջ մի լավ մտածել և դեմ քվեարկել։ Ես կխնդրեի ձեր դիրքերը ապահովեք ձեր խմբակցության մեջ և խորհուրդներ մի տվեք։ Եթե այսօր մենք չունենք անվտանգության այլ ընտրանք, ապա սխալ որոշման դեպքում Դաշնակցություն խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանի կարծիքով վերանքսի վայր կարող ենք ընկնել։ Այլ ընտրանք ոչ թե լավ չունենք, չունենք այլ ընտրանք բազմաթիվ լուրջ բաղադրիչներով կապված այս երկու գործոնների հետ։ Ուրեմն, ծանր ու թեթև անելը միայն քանակական իմաստով չի կարող կատարվել։ Այսքան բան ենք ստանում, այնքան կորցնում։ Դու ասա այդ ստացածը, կորցրածը, ի՞նչ նշանակություն ու արժեք ունի այս ամենի համար։ Հա խմբակցության ղեկավարն էլ ասաց, որ եթե իրենք լինեին իշխանության, երկակի խաղ չէին խաղա։ Մեր նպատակը կլիներ ապահովել Հայաստանում և տարածաշրջանում Ռուսաստանի և արևմուտքի շահերի ներդաշնակեցումը։ Պետք է կարողանա համագործակցել աշխարի բոլոր ուժային կենտրոնների հետ։ Հայաստանը պետք է իրականացնի բալանսավորված արտաքին քաղաքականություն, ելնելով մեր երկրի և Լեռնային Ղարաբաղի հանրապետության կարճաժամկետ և երկարաժամկետ ռազմավարական զարգացման շահերից։ Խոսքը ընդամենը ինտեգրացիոն գործընթացի մասին է, որը կարևորագույն երևույթ է իրենից ներկայացնում փոքր պետությունների համար։ Այլ հարց է, Հայաստանը կարողանալու է ինտեգրացիոն պրոցեսների ընթացքում ապահովել իր համար առավելագույն օգուտներ, խուսափել տնտեսական կորուստներից և ժողովրդի սոցիալական վիճակի էլ ավելի վատթարացումից։ Ցանկացած գործակ, դա կլինի տնտեսական գործակ, կլինի պայմանագիր, իր մեջ պարունակում է ռիսկայնություն։ Իսկ դուք համատե՞լ եք ռիսկայնություն այն պայմաններում, երբ որ մենք անդամակցեցինք եվրոպական ԵՄ-ին, եվրոպական միությանը։ Արդյոք համապատել եք, թե ինչ ռիսկայնության դաշտ պետք է մտնեին։ Հիմնական զեկուցով ֆինանսների փոխնախարար Սուրեն Կարայանն ամփոփիչը ելույթում վստահեցրեց, որ ԵՏՄ պայմանագրի սկզբունքներում ամրագրված է հավասարության և ինքնիշխանության սկզբունքը։ ԵՏՄ կառույցներում վերազգային մարմինը միայն հանձնաժողովն է։ Մնացած բոլոր օղակներում որոշումները կայացնում են անդամ երկրների նախագահները, վարչապետերն ու նախարարները, այսինքն չկա ինքնիշխանության կորուստ։ Ձայների 103 կողմ, 7 դեմ և 1 ձեռնպահ հարաբերակցությամբ խորհրդարանն ընդունեց գրեթե 4 օր քննարկված ԵՏՄ-ին Հայաստանի անդամակցության մասին պայմանագիրը։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Գաբրելյան, Երկիրն Այսօր։